Սիրելի հայրենակիցներ, հաշվի առնելով, որ այս կառավարության կրթական բարեփոխումների արդյունքում մեր դպրոցական դասագրքերում շատ բան է փոխվել, հաշվի առնելով, որ այս կառավարության քաղաքականության արդյունքում շատ հաճախ մեր ժողովրդի հերոսական անցյալի դրվագները փորձում են մոռացության տրվել, խոսքս ուզում եմ սկսել մի պատմությամբ. 1890-ական թվականների վերջին կար մի դաշնակցական ֆիդայի Պետրոս Սերեմջյան, մասնակցել է 1896 թվականին Խանասորի արշավանքին, երբ պետք է պատժվեր Վանի ինքնապաշտպանության կազմակերպիչների վրա հարձակում գործած ցեղախումբը։ Պետրոս Սերեմջյանը հետո տեղափոխվել է Վան, 1901 թվականին բուլղարացի իր մարտական ընկերների հետ կախաղան է բարձրացվել Օսմանական ուժերի կողմից։ Պետրոս Սերեմջյանի հիշատակին գրված է մի երգ, «Վերքերով լի ջան ֆեդա եմ» երգը։ Երգը վերջանում է հետևյալ բառերով. «Ահա հանգիստ քուն կմտնեմ, հույսս հող կմտնեմ, հույսս դուք եք ընկերներ, շարունակեք մեր սուրբ գործը դաշնակցության վեհաջեր»։ 1901 թվականից հետո այդ երգը ավանդաբար այն բոլոր դաշնակցականները, որ զոհվել են Առաջին Հանրապետության պաշտպանության ժամանակ, զոհվել են դրանից առաջ, զոհվել են 40-ականներին, զոհվել են 70-ականներին Լիսբոնի տղեկի վրա, ովքեր 1983 թվականի հուլիսի 27-ին Լիսաբոնում թուրքական դեսպանատունն էին պայթեցնում Հանուն Հայդատի, հայրենիք չտեսած 22-23 մեծը 25 տարեկան տղեկի վրա են երգել։ 1991 թվականին ապրիլ ամիսն էր, զոհ ունենք, Մարտիրոսը Շահնազարյան Նոր Երզնկա գյուղից, մենք երիտասարդ տղեկ նոր էր դաշնակցությունը Հայաստանում կազմավորվում, թաղման արողությունն էր, հանգուցյալ ունենք ընկեր Վարանդա Ազդակ թերթի երկար տարիների խմբագիր, ընկեր Վարանդա ասեց, տղեկ, վերքերով լի ջան ֆեդա ենք պետք է երգենք, պատկերացրեք, հայկական գյուղ, թաղում, մեր ընկերոջ աճունի մոտ երգում ենք «Վերքերով լի ջան ֆեդա եմ»։ Առաջի պահին ժողովուրդը խառնվեց, հետո որ բառերը լսեցին, հետո հասկացան ինչի են երգում։ Այդ երգը վերջին 30 տարին Հայաստանում շատ է երգվել, երգվել է Թաթուլ Կրպեյանների վրա, երեք Աշոտ Ղուլյանի Արցախ հերոս, Ասկոլկա Աշոտի Շուշիի ազատագրման ղեկավարներից առաջինը Շուշի մտած Աշոտ Ասկոլկայի վրա է երգվել, երեք չէ առաջ օրը մեր Բեյրութայի Մեհեր Ջուլաջյանի, Արցախի դաշտակցության կառույցի ղեկավարներից Մերուժան Մոսյանի նահատակության օրներ նրանց շիրիմների մոտ է երգվել, երգվել է մինչև անցնող տարի, վերջին անգամ անցնող տարի այդ երգը շատ երգվեց, այդ երգը երգում էր մեր ընկերներից մեկը, Արշակ Մելիքյանը, Պրոշյան գյուղից, ում որդին ծնվեց, երբ որ Արշակը արդեն չկար, Արշակ Մելիքյանը երգում էր այդ երգը շատ հաճախ, և այդ երգը 44 օրյա պատերազմում բազմաթիվ անգամներ երգվեց, 18 հոգի միայն Արշակեց զոհվեցին լուլասած բլուրի ազատագրման ու պաշտպանության ժամանակ, այն բլուրի ազատագրությունը, որը իշխանական քարոզիչ Արծրուն Հովանիսյանն ասում էր, ոսկե տառերով է գրվելու, որովհետև ամբողջ հյուսիս արևմտյան ճակատը պաշտպանվեց դրանով, Արշակի ու շատ տղեկի լուլասազի կռիվների դիակները առաջին զինադադարի պահին 20 րոպեվա մեջ կարողացան հանել, այդ թվում իմ որդին էր հանողներից մեկը։ Դաշնակցական երգը դա է, դաշնակցությունը պատմություն է, երգը պատմություն է, երգը չի գրվում փողով, Թաթուլի մասին երգը, որ գրել են, Թաթուլի կյանքով է գրվել, Թաթուլ Կրպեյան ու նկատի ունեմ, հանկարծ չսխալվեք Թաթուլ լսողներ, չսխալվեք Թաթուլ լսողներ։ Եվ Եվ այդ երգը երգողները եղել են ճակատի գծում,
Մինչև նոյեմբերի 23-ը արդեն վերադարձել են արդեն Երևան։ Եթե հացադուլի էի նստած կառավարության շենքի դեմ, մեր երիտասարդներ նոր-նոր դիրքերից վերադառնում են։ Հիմա գիտեք, դավաճան է նա, ով փող է տալիս բանակից ազատվելու համար։ Դավաճան է նա, ով բանակից ազատվել է փողով։ Մի ոպե։ Դավաճան է նա, ով օրինակ լոռու մարզում $3,000 ժամանակին փողով ազատվել է ու այսօր ճղճղում է։ Անուն ազգանով չեմ ասի։ Ներողություն։ Կարող է իրանքել են իրանց գործընկերներին քննադատում, ինչպես մենք։ Ես այդ դարիքում խոստանում եմ սիրելի հայրենակիտ, խոստանում եմ, որ իրավապահ մարմիններին տեղյակը պահե։ Լրություն։ Չենք էլ վերցնում։ Հիմա ծրագրի հետ կապած, սիրելի հայրենակիտ, այսօր բանակից շատ խոսվեց։ Նա տասեք սուսմնա։ Այսօր բանակից շատ խոսվեց։ Կառավարության գործունեության ծրագրում բանակի հետ կապած կան մի շարք մատնանշումներ։ Մի քանի օր շարունակ իշխանական քարոշչամեքենան աշխատեցնում է երկու թես, որ ծառայության ժամկետը կրճատվելու է և սահմանապահ զորքերն են այլևս սահմանում լինելու, իսկ բանակը լինելու է իր տեղակայման վայրերում։ Անվտանգության խորհրդի քարտուղարկը տարածի հետ բերած օրերս հանրայինով շատ հանգամանալից խոսում էր։ Բայց ուզում եմ դիմել ձեզ, սիրելի հայրենակիցներ, ով մի պահ մտածել է, վայինչ լավ է իմ տղան հիմա առաջնագծում դիրք չի կանգնելու շուտով։ Մեկը մտածում է, ինչ լավ է իմ տղան ապագայում, որ բանակ գնա 2 տարի չի ծառայելու։ Ուշադիր կարդացեք կառավարության ծրագիրը, աստիճանաբար անցում կկատարվի արեստավարժ պրոֆեսիոնալ բանակի, էականորեն կփոխվի ժամկետային զորավարական զինծառայության կառուցվածքը։ Սիրելի հայրենակից, այս տարվա համար չի այս խոստումը, մյուս տարվա համար չի այս խոստումը, ի նկատի ունեցեք, տողերը կարդացեք։ Եվ երկրորդը, հեռանկարում Հայաստանի պետական սահմանների այն հատվածների պահպանությունը, որն այժմ իրականացնում է Հայաստանի զինված ուժերը, կիրականացնեն սահմանապահ զորքերը։ Սիրելի հայրենակից, ձեր զավակները գնալու են բանակ, ինչպես հիմա ծառայում եմ եղբոր որդին, հպարտությամբ են գնալու, և ի նկատի ունեցի, էլի մարտական դիրք են պահելու։ Սա ապագայի համար է գրված, մյուս տարվա համար չի, այն մյուս տարվա համար չի, որտեղ մեր սահմանապահ զորքերի կառուցվածքը ամբողջովին այլ է եղել, հայ-վրացական սահման պահելու համար է եղել, և ոչ թե թշնամու դեմ Գեղարքունիքում կամ Սյունիքում դիրք պահելու համար է եղել։ Սիրելի հայրենակիտ, Արմեն Գրիգորյանը, որ հանրայինի եթերում ասում է, այս ենք անելու, այս տարվա համար չի, մյուս տարվա համար չի, դեռ չգիտեմ քանի տարի հետո կլինի, բայց դատելով անցնող 3 տարվա այս կառավարության գործունեությունից կարծում եմ, որ դժվար էլ իրականացվի։ 3 հոկտեմբեր 27-ից խոսք եղավ, շատ է խոսում հոկտեմբեր 27-ից, բայց գործընկերներից որոշների տարիքը նաև հաշվառնելով վստահ եմ, որ շատ աղոտ եմ պատկերացնում կամ չեմ պատկերացնում այդ օրերը։ Կառաջարկեմ հետևյալը, մի փոքրիկ դասընթաց կամ հետահայաց օրինակ իրականացնել, որին կարող է հրավիրել Գագիկ Ջանգիրյանին, որ ամբողջ տաղաքնությունն է իրականացնել մինչև դատարան։ Կարող եք հրավիրել Արամ Զավենի Սարգսյանին, որ հոկտեմբեր 27-ից հետո դարձավ վարչապետ, ինչ ուզեց արեց 1 տարի շարունակ։ Կարող եք հրավիրել շատ մարդկանց, մի հատ, պարոն Քոչարյանին, Անդրանիկ Քոչարյանին ի նկատի ունեմ, մի հատ լիգ բեզ արեք, որպեսի օրինակ այս ցուցակը, որը կա գեղեցիկ հայերենով, ոնց է լինում, որ ուզում էին հոկտեմբեր 27-ից հետո վարչապետը լինի Շիրխանյան Վահանը, գլխավոր դատախազ Սիրելի Ջանգիրյան Գագիկը, ներքին գործերի նախարար Մուրադ Կիրակոսյանը, համակարգող նախարար Անդրանիկ Քոչարյանը, և վերջապես Մելքոնյան Գագոյին էլ հարցրեք, ո՞նց եղավ։ Հետո՞ւմ ձեննել։
Եվ ո՞նց եղավ որ Մելքոնյան Գագոն 2000 թվականին ստացավ գեներալ մայորի կոչում։ Ձեր ժամանակը սպառվեց, դուք չեք պատկերացնում, ստեղից այնքան աղմուկա, որ թե ես կողմից, թե ես կողմից, ես դուք ինձ հարցում եք հետո՞վ էր։ Ես հիմա ստեղ նստած չեմ, որ ձեզ տեղեկացնեմ հետո՞վ էր։ Չի լսվում, եկեք ստեղ նստեք, տեսեք դալիճի աղմուկը ինչ ձև, դուք շշուկով խոսում եք իմ մոտ լսվում է ու աղմուկը այնպես մեծա, որ անհասկանալի է, ոչ ես կողմից, ոչ այն կողմից։ Վայ Հակոբյան։